And your athletes representing Moldova, Marina Viciu. Representing Georgia, Miriam Papidze. Representing Ukraine, Alina Babishevich. Representing Russia, Larisa Belyaeva. And representing Great Britain, Olivia. Ես Արտուն եմ, Բաբայան, ապրում եմ Հայաստանում, բնակվում եմ Վանաձորում, Եվրոպայի չեմպիոն եմ, Եվրոպայի ռեկորդակիր եմ, աշխարհի փոխչեմպիոն, 7-ակի Հայաստանի չեմպիոն, 3-ակի Հայաստան ռեկորդակիր։ Եկել ենք թմով, որ Հայաստանի պատիվը բարձր պահենք ու մեր ցուցանիշը ստանանք։ Արդեն ունեք հաջողություն։ Այո։ Ինչքան եք ստացել։ 65 105 կիլո, category. 105։ Սկսեմ 105-ից, Please welcome վերջացրեմ 105-ից։ 105-ից։ Dziękuję. And your silver medalist from Turkey, Kantas Kaya. Բարև ձեզ, ես Հայաստանից եմ, Արարատի մարզից։ Եկել ենք Վրաստանի մայրաքաղաք, ուզում ենք ներկայացնենք մեր երկիրը։ Շատ մեծ պատիվ է, որ կարողանում ենք նման հարթակում ներկայացնել մեր երկիրը։ Աշխարհի առաջնությունում 2025 թվականին ունեցել եմ աշխարհի բրոնզե մեդալը, որը որ իմ համար շատ կարևոր էր։ Ու այս անգամ էլ եկել ենք, որպեսզի մեր երկրի պատիվը բարձր պահենք։ Ասեմ, որ ինձ համար ոգեշնչման աղբյուր է եղել մեր աշխարհի, Եվրոպայի չեմպիոն Նազիկ Ավդալյանը, ու շուրջ 1 տարի պարապելուց հետո ես արդեն աշխարհի առաջնությունում ունեցա իմ առաջի հաջողությունը, որը որ իմ համար շատ կարևոր առաջնություն էր։ Մինչև աշխարհի առաջնությունը ունեցել եմ նաև Հայաստանի մակարդակով, այդ ժամանակ 72 կիլոգրամ քաշային կարգում էի հանդես գալիս, ու տեղ եղել եմ Հայաստանի չեմպիոն։ Ու այսպես եկել ենք այստեղ, արդեն ներկայացնում ենք մեր երկիրը միջազգային հարթակներում, որը որ մեր համար շատ կարևոր է։ Շնորհակալ ենք կազմակերպիչներին և մեր հավաքականի գլխավոր մարզիչներին նման բարձր մակարդակ ցուցաբերելու համար և նման մոտեցում ցույց տալու համար։ Նշեմ նաև, որ իմ անձնական մարզիչը Հայաստանի սպորտի վարպետ Խաչիկ Օրդակյանն է, որին որ շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ նաև իմ սպորտ դպրոցի տնօրեն պարոն Տիգրան Արմենակյանին։